44-օրյա պատերազմը ի հայտ է դրեց մեր անվտանգային համակարգի խոցելիությունը, ոչ միայն բուն զինված ուժերի եւ պաշտպանական կարգությունների առումով, այլ առհասարակ առ մեր պետցան ֆունկցիոնալությունը որպես կառավարման համակարգ իր եւ լայն իմաստով եւ նեղի իմաստով։ Ըստ էության մենք զինված ուժերում ոչ միայն տեխնոլոգիական խնդիրներ ունենք, ոչ միայն մոբիլիզացիոն պլանի եւ այդ պլանի իրականացման առումով խնդիրներ ունենք, այլ նաև լոգիստիկ ապահովման հետ կապված լրջագույն խնդիրների հայտեր կան։ Իശ്ചանության գալուց մենք այս հարցերը որպես առաջնահերթություն ենք սահմանելու եւ փորձելու ենք բոլոր խնդիրներին ըստ առաջնահերթության լուծում տալ։ Բայց ոչ այդ կարևորագույն հարցն է համարում սահմանների անվտանգությունը եւ ապաշխանությունն է դրանց կահավորումը, գրամատավորումը, մեր ցինվորի համար, սահմանա պաուզինվորի համար նորմալ անհրաժեշտ պայմանների ապահովումը այսօր թեստում ենք, որ չկան դրանք եւ չկան, որովհետեւ Ղարաբալուցի ծավոք սերտի նոեմբերի 9-ի հայտարությունը ստորագրելուց հետո այդ խնդիրը առաջնահերթություն չհամարեց այն ճանապարհային քարտեզը, որը ի մասին հայտարարեց վարչապետը, չեր ներառում էր Զինվազորjերի բարեփոխման հարցը, ինչը շատ ավելի երկարաժամկետ բնույթ ունի, բայց սահմանների պաշտպանակության հարցը դրված չէր։ Հետևաբար սա որպես առաջնահերթությունն ենք սահմանում ենք եւ փորձելու ենք ռեսուրսների մոբիլիզացման ճանապարով ապահովել սա։ Ունենք արդեն մշակած մոդել, հենց այսօր էլ մենք, մենք մեր նախնտրական քաոզաշավի բյուջեից շոշափելի գումար ենք հատկացրել այդ խնդիրը տեղում մոդելավորելու համար առաջարկել ենք նաև այսօրվա կառավարությանը եւ իշխանցանց գալուց որպես առաջնահերթություն լուծելու ենք այս խնդիրը։ Իսկ ավելի երկար ժամկետում զինված ուժերի բարեփոխումը ընդադրում է տեխնոլոգիական առումով ոչ միայն տեխնիկայի տեսանկինс, այլ նաև կառավարման տեսանկինс նորարարական տեխնոլոգիաների ներդրում, որը հնարավորություն կտա շատ ավելի արդյունավետ կառավարել զինված ուժերը, հասկանալ ինչ խնդիրներ կան եւ այդ խնդիրները ոչ միայն ընդհանուր ռազմավարական պլանիտեսանկից, այլ նաև տեղում բնակավայրերի անվտանգության ապահովելու, նաև այդ անվտանգության ապավման գործուն՝ տեղի բնակությանը ներգրավելու տեսանկյունից։ Հայաստան Հանրապետությունը արարիչտե անվտանգային ճարտարապետության մեջ ոչ միայն զինված ուժերի բարեփոխմանը եւ կորպաշտպանական համակարգին աշադություն դարձնել, այլ նաև լայն իմաստով դաշինքների ձևավորում, երկգործանկերների հետ հարաբերություններ եւ ըntուք միջև դեմոգրաֆիական հարցեր, որոնք հենց անվտանգային համակարգի եւ ճարտարապետության ամբողջությունն են կազմում։ Մարտահրավերի հետ կապված, հանունպես անմիջականորեն լուծելի հարց է առաջնահերթությունը հանդիսանում, բայց եստեղ մենք պետք է հաշվի առնենք նախկինի դասերը եւ այնպեսի աջակցություն չծուսաբերենք, որը մարտահասիրական աղետից դուժած բնակչությանը մասնավորապես Արցախում կախվածության մեջ դնի աջակցությունից մենք պետք է մտածված ծրագիր մշակենք, որը հնարավորություն կտա հետագայում նաեւ տնտեսության զարգացման կոնտեքստում Արցախի բնակչությանը ձերբերել նոր հնդություններ, նոր դիտելիքներ եւ նորովի արդեն լծվել Արցախի զարգացմանը, որտեղ այսօր մեր գնահատմամբ ամենագլխավոր խնդիրը Արցախի հայաթափումն է։ արծախի, Եվ պետք է բոլոր հնարավոր պայմանները ստեղծվեն, եւ քրտության, եւ աշխատանքի, եւ զբաղմունքի, որպեսզի բնակչությունը այդ թողի վրա ապրելու եւ զարգանալու հնարավորություն ունենա։ Պատերազմից դուրսած եւ զինվորականներին եւ քաղաքացիական անձանց, ովքեր ստացել են հաշմանդամություն, ស្տեր մենք վերջագույն ծրագիր պետք է մտածված ծրագիր պետք է իրականացնենք, որը հնարավորություն կտա նրանց հնարավորինս արագ վերակ վերականգնվել եւ վերադառնալ բնականոն կյանք, նույնիսկ հենաշարժողական համակարգապակումների դեպքում ձեռքբերել EPC գիտելիքներ, որոնք հնարավորություն կտան ինքն արժանապատիվ վերաինտեգրվել կյանքին եւ իրենց նաեւ ապագան կառուցել։ Հայկական բանակի վերազինման, վերակազմակերպման եւ վերապատրաստման եվրոպական չափանիշներին համապատասխան հռամայականը կարևորագույն խնդիրն է այսօր եւ մենք գտնում ենք, որ մինչեւ տարվա վերջ ղեկավարը Ֆրանսիայի հետ կնքել ռազմակաղակական համագործակցության պայմանագիր, որը հնարավորություն կտա օկտագորձել Ֆրանսիայի օժանդակությունը նշված խնդիրները լուծելու համար։ Հայաստանը պետք է վերականգնի ռազմական բալանսը, տարածաշրջանում, որը որ կարևոր մաղադրիչ է մեր անվտանգության, որովհետև իրականում քանի դեռ Ադրբեջանում իշխում է Խամալիևի քրեական ռեժիմը, մենք տարածաշրջանում չենք կարող ունենալ անվտանգություն խաղաղության դիրքերից։ Մենք նախատեսում ենք 22 թվականին ավելացնել ռազմական բյուջեն մոտ 30%-ով, որովհետև հիմա ակնհայտ է, որ հարկավոր է ստեղծել նոր fortifikացված բնագծեր, նոր շթման գծի ողջ երկրանքով եւ այդ պիսով ապահովանել մեր անվտանգությունը Սյունիկում եւ Գեղարքունիքում, այնտեղ որտեղ որ կան լարված իրադրություններ, մենք այսօր իրականում հենակետեր ունենք։ Դրա համար հարկավոր է լինելու համապատասխան լրացուցիչ 150 միլիոն դոլարի չափով ավելացնել բանակի ծաքսերը, յուս ուղղությունը, որը որույնպես մեծ համար կարևոր է, ավելացնել գիտահետազոտական եւ կոնստրուկտորական ծաքսերը մեր ռազմական ոլորտի, որովհետեւ շատ տեսակի զենքեր եւ ռազմական տեխնիկան Հայաստանը իրականում կարող է արտադրել ինքը։ Մենք ունենք դրա համար հավարար ներուժ եւ բարենպաստ պայմաններ։ Պարզապես այս տարիների ընթացքում երբեք նման քաղաքականություն չի իրականացվել։ Օրինակի համար կարող եմ վերել, ձեզ որ 21 թվականի բյուջեյում ընդամենը 150 000 դոլարը նախատեսված նշված հոդվածով գիտահետազոտական եւ կոնստրուկտորական նախագծումների համար, բնականաբար ոչ 50 միլիոն դոլար արդեն ինքա հնարավորություն ավելացնել պետական patվերը եւ բանակի համար պատվիրել կարեւոր նորագույն տեխնոլոգիաներ, որի որոշ արումով նախադրյալները միշտ եղել են։ Բարձրագույն պաշտպանության նախարարությունը այդ, նախարարություն, այդ հարցում եղել է անտարբեր, նախապատվություն տալով պատրաստի զենքեր գնելու եվ այլ, եվ այդ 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 բանակա, եւ այլն։ Եվ այլն այդ քաղաքականությունը հարկավոր է վերանայել ամբողջությամբ։ Քա խնդիր արմատապես վերազինելու բանակը եւ փոխել մեր մարտական գործողությունների դրամաբանությունը ռազմական կանոնադրություններին և ողջ բանակի վերակազմակերպման հարց կա։ Ֆրանսիայի օժանդակությունը այս պիսով շատ կարևոր բաղադրիչ կարող է դառնալ, որովհետև Ֆրանսիան ոչ այն, որ Զենքի արտադրության օրը եսպես ասած մարտական փորձ ունեցող ռազմական ուժ ունի, այսինքն այդ համագործակցությունը մենք դիտարկում ենք որպես ամենակարճ հնարավորությունը մեր հայկական բանակի մարտական կարողությունը եվրոպական չափանիշերին հասնելու համար։ Մենք արդեն ունենք երկու մարդահարավեր միշտ մեր ազգային դոկտրինը հիմվել է որ ադրբեջանն է գլխավոր մարդահարավերը իսկ ตุրքիան դիտարկվում էր որպես սպառնալիք որը կարելի է կանխել հապկի եւ ռուսաստանի օժանդակությամբ հիմա աստեյության մես համար պարզ է որ իրողությունայինն է որ մենք պետք է կարողանանք եւ հնարավոր ռազմական սպառնալիքները ตุրքիայի կողմից եւ ռազմական սպառնալիքները ադրբեջանի կողմից կանխենք դրա համար մեր բանակի հզորությունը մարտական հզորությունը պետք է հավասար եւ ավելի լինի Ադրբեջանի բանկի հզորությունից եւ Թուրքիայի բանկի առնվազն 1/3-ի։ Դա հասանելի խնդիր է, մենք ուսումնասիրել ենք այդ հարցը ամբողջությամբ եւ տեսնում ենք, որ 5 տարվա ընթացքում նմանատիպ ծրայգիր իհարկե դա կպահանջի լրջագույն ուժերի ներգրավում եւ հետեւողական մտացում մենք նաեւ գտնում ենք որ հարկավոր է տարիքը ապարտադիր ռազմական ծառայության բարձրացնել մինչեւ 21 տարեկան եւ փոփոխություններ մտցնել նաեւ կրթական համակարգում որbizի բանակ կան մարտիկ ովքեր որ արդեն ունեն նախնական պատրաստվածություն եւ բանակը չծախսի ժամանակ զինվորին նախնական գիտելիք տալու նախնական կարողություններ զեվավորել այլ այդ դի կիկ եւ այդ կարողությունները յերիտասարները ձերբ beren ուսումնական ընթացքում ոչ միով բանակ գալ բանակ գալով արդեն լինեն պատրաստի զինվոր Արտարհի Հայաստան Գուստավցյան ազգնահանտրական ծառայգրում հստակ ամ, ամրագրված է մեկ տարվա ընթացքում ամբողջությամբ ընդունելու ենք ազգային ավտոնացման ռազմավարության նոր հայեցակարգ եւ ռազմական նոր դոկտրին, այն համապատասխանեցելով արդի մարտահրավերներին մեկնարկելով Հայաստանի պաշտպանական եւ ապահովանգային համագործակի վերափոխման գործընթաց։ 3 տարվա ընթացքում կայացնելու ենք պահեստազորային բանակը, ենք պատրաստում ենք աջողության արձանագրելու դեպքում ուղղակիորեն մեկ տարվա ընթացքում կրճատել պարտադիր ժամկետային զինվորական ծառայության ժամկետը հասցնելով այն 18 ամսվա, փոխարենը դրալ լրացնելով աստիճանաբար աստելով պրոֆեսիոնալ բանակի 5 տարվա ընթացքում պարտավորվում ենք իրականացնել այնպիսի բարեփոխում, որ Հայաստանի Հանրապետության պետական սահմաներում որևէ պարտադիր ժամկետային զեվորական չնդրկվի մարտական հերթապահության հաշվի առնելով ժամանակակից տեխնոլոգիաները կարծում եմ պետք է մենք ուղղակիորեն մեր առջև խնդիր դնենք հասնենք նրան որ մեր պետական սահմանների պաշտպանությունը իրականացվի համապատասխան զարգացած տեխնիկայով գիտնում ենք որ առաջիկա մի քանի տարիների ընթացքում պետք է զեվավորվի ազգային մեք ռազմական համալսարան որտեղ ուսումնարվում են այնպիսի ռազմական մասնագիտություններ, խոսքը անոթաճուր թրճող սարկերի օգտագործման կամ արտադրման հետ կապված միաժամանակ այլ մասնագիտություններ, բայց հիմնական նպատակը հետևյալն է՝ ստեղծել այնպիսի կրթոջախ, որը կկրթի հրամանատարներին։ Մեր հրամանատարների շատերը այսօր հրամանատարական բարձր պաշտոններ զբաղեցնելու համար պարտադիր ուսումնառություն են անցնում արտասամանյան տարբեր ռազմաուսումնական հաստատություններում, ինչա բազմատես խնդիրներ է ստեղծում։ Հետո մար ապրելով այս տարածաշրջանում ես գտա որ մենք այն ամեններից պետք է ունենանք այդ համալսարանը որովհետեւ կարողանանք ինքնաբավ կրթություն եւ որակյալ կրթություն ապահովել մեր ռազմական ուրեմն մասնագետներին խնդիրենք դնու վեցամսվա ընթացքում լույսել պահեստազորում գտնվող սպայական զազմի բնակարանային ապահովման խնդիրը խնդիր են դրել 5-տարվա մեջ ուղղակիորեն կրկնապատկել բոլոր զինծառայողների աշխատավարձերը հանակից սպան պետք է ովևս սոցիալ-տնտեսական խնդիր չունենա հումանիտար ճգնաժամը հաղթարելուն ուղված մինչ շարք պարամետրեր կան եւ գործիկա կազմել են կերարվելու առաջին հերթին մենք համար քննիների խնդիրը ամենից անել որը քի հայաստանի հանրապետության տարածքում գտնվող մեր արցախահայությունը վերադառնա արցախ եւ կարողանա վերականգնել իր բնականոն կյանքն ու գործունեությունը արցախում մենք տեսնում ենք այդ առումով նրանց համար հնարավոր բոլոր քննիների լուծումը բայց դրա համար անհրաժեշտ է համադրել ոչ հայ ժողովրդի հավաքական ներուժը պետք է հումանիտար ուրեմն ճգնաժամը վերականգնենք ոչ միայն օկն ցուների տեսքով, այլ նաև ստեղծենք համապատասխան ենթակառուցվածքներ, աշխատանքներ, որտեղսի հումանիտար ուրեմն ճգնաժամում հայտնված ընտանիքները եւ անցինք կարողանան ներգրավել աշխատանքի մեջ, դրանք տարբեր volunteer կլինեն, բանակի սպասարկման volunteer կլինի, տարբեր շիրական գործընթացների ներգրավվածության խնդիր կլինի, որտեսի իրենք կարողանան անմիջական մասշտաբցություն ունենալ հումանիտար աղետի կամ ճգնաժամի վերականգնման գործընթացի Համանը մեր սպանակավայրերի անվտանգության խնդիրը համալիր խնդիր է։ Մեջներառում է տարբեր բնույթի արտոնությունների դրամադրում, նրանց խրախուսական համակարգի ներդրման, որը որպես նրանք չմտածեն սեփական բնակավայրերը տունը լղելու մասին, սկսած ճանապարհների բարեկարգմամբ, կոմունիկացիաների հնարավորության դեպքում աշխատատեղերի ստեղծմամբ օգտիկ, ուրեմն, ձեռնարկությունների տեսքով եւ հնարավորություն ստացելով, որպեսի մարտի կարողանան գյուատնտեսության իջոցով ապահովել նաեւ իրենց ընտանիքի բարեկեցությունը, անվտանգության ապահովման տեսանկյունից նկատի ունենալով այն հանգամանքը, որ մեր patkeraspan պաշտպանական բոլորովին այլ համակարգ պետք է գործի, ես կարծում եմ ամենից առաջ պետք է տալ մարդկանց տեսանելի, ուրեմն, հնարավորություն հասկանալու եւ համոզվելու համար, որ Հայաստանի Հանրապետության զինվորական ժուրերը ունակ են իզորուեն ապահովել Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու այսուներ համանամերս բնակավայրերի բնակցության անվտանգությունը, հենց համանամերս բնակավայրի բնակիչը ինքը պետք է տեսնի, որ իդեմս իր համանապայի երկիրը ապահովի, տեսնում է համապատասխան հանդերձավոր մամբ, անվտանգ ղահավոր մամբ, ուրեմն դի귿 է, մարտական հերթապահության իրականացման համար անվտանգ պայմաններ, որտեղից ծնվում է վստահություն եւ ուրեմն ավելի վճռականություն։ Իհարկե ենք աղերսվում են լուրջ ֆինանսների հետ, բայց կարծում եմ նկատի ունենալով տարածաշրջանում ծտեսված իրավիճակը առաջի 5-ը 5 տարիներին Հայաստանը պարտավոր է ամենից առաջ իր հնարավորությունները ուղղել պաշտպանական համակարգի ուժեղացմանը։ Դե ասեք, եթե որ մենք խոսում ենք անվտանգային համագործակցի մասին, առհասարակ, ապա մենք պետք է մեր աչքի արջով ունենանք շատ կարևոր մի բարս իրողություն։ Գրեթե բոլոր ուժերը, հա, ասում են նույնը, որ պետք է արդիականացնել բանակը, պետք է այն դեվիճակը ստեղծել, որ բանակը լինի մարդունակ եւ այլն, սակայն տակի մեխանիզմները չեն ծածում։ Մենք ինչ ենք ասում, մենք ասում ենք, որ մեր անվտանգային համակարգը պետք է կառուցված լինի երկու հիմնական դրույթների շուրջ։ Առաջինը՝ այսպես կոչված անվտանգային կասեք անձրևանոց, կասեք անվտանգային համակարգի ձևավորում, որը մենք տեսնում ենք Ռուսաստանի Դաշնության հետ ռազմական և 4.5։ Գիտես, ինչու շատերը մտածում են եւ կարծում են, որ անվտանգային համակարգի ձևավորման համար մենք ունենք 4.5 տարի։ Քանզի ռուս խաղաղապահները այդ ժամանակա հատվածում են գտնվում Արցախում։ Ոչ, մենք ժամանակ չունենք ընդհանրապես։ Մենք պետք է դուրս գանք այդ դրամաբանությունից, որ մենք ունենք 4.5 տարի եւ հենվենք այն դրամաբանության ներքով, որ պատերազմը կարող է սկսի 3, չեմ ասում, վաղը։ Ինչ է դա պահանջում։ Իհարկե, մենք պետք է հասկանանք, ինչպես ես նշեցի, երկու երկաստիճան եր, համագործակցություն։ Մեկը միջազգային փաստաթղթերի հիմնան վրա եւ մեր գործընկեր Ռուսաստանի հետ մենք ընկում ենք նոր ռազմական քաղաքական պայմանագիտ եւ երրորդը բանակի արդիականացում ստիփացամ կրկին կրկնել որ շատեր ասում են բանակի արդիականացում իսկ ինչպես եւ այստեղ նույն մենք, մենք վերադառնում ենք նույն այդ ռազմական քաղաքական փաստաթղթի որտեղ իմիջալոց հիմայել է նշված բայց ավելի հստակ կլինի զենք եւ զինամթերք սպառազինությունը մենք ստանան կամ օժանդակության ձևով կամ ներքին գներով ռուսաստանի որը ըստեյության այսօր գույություն ունի բայց ցավոք էֆեկտիվ չէ բանակի արդիականացում տեսեք անպայման ռազմա արդյունաբերական այդ կոմպլեքսի զարգացում։ Այն ինչ մենք կարող ենք արտադրել այստեղ, պետք է արտադրվի այստեղ։ Մենք պետք է հիշենք մի բան։ Եթե մենք մեզ չենք պաշտպանում, եթե մենք հրաժարվում ենք մեզ պաշտպանել, հա, վստահելով նույնիսկ ամենա մոտիկ եւ ամենահարազատ երկրին, ապա ոչ ոք մեզ չի պաշտպանի։ Պետք է շատ հստակ հասկանալ, որ արդյիականացումը բանակի ընդհատում է պաշտպանողական եւ ինչու ոչ գրողական, հա, այսպես ասենք, Ոջ, մի համագարկ հայաստանի հանրապետությունը ունի օպերատիվ խորություն նույնիսկ որ պատերազմի դեպքում մենք հետ քաշվենք չկա բանակը պետք է անպայման բացի զենք զինամթերքից նայվ համալրված լինի ареստավարժ կանվանեք բանակային կանվանեք չգիտեմ զինվոր հա ареստավարժներով միայն այդ համագարկի կոմպլեքսը կարող է օգտվել հայաստանի հանրապետության անվտանգությունը բացի դրանից իհարկե շատ կարևոր է հասկանալ միայն մի բան անշյ որ բանակը կոմպլեքսային իր ողջեայությամբ ինքը պետք է կապ ունենա նաև ամբողջ ազգաբնակչության հետ։ Մենք հիշում ենք, ինչ հայտարարակ իրավիճակեր 44-րդ հա պատերազմի ժամանակ, երբ որ փաստացի մոբիլիզացիան, հա, նախագծերը չաշխատեցին, չա երբ որ մեզ հետ պատերազմում էին 5-րդ սերնդի ոչ միայն զենքով, այլ նաև տեսլականով, իսկ մենք Չգիտես ինչու, شناցես ընդհանրում եմ իշխանության ապիկարություններ ապի եւ անգրագետություն։ Վերադարձանք 90-ական թվականներ, երբ որ ֆիդայական հա այս ջոկատների ֆորմատի մեջ էր։ Մենք պետք է պարտադիր ունենանք կոնսեպտը։ Կոնսեպտը պետք է հիմնված լինի ոչ մեն 44 օրվա պատերազմի վերլուծական բոլոր այդ դրույթների շուրջ, այլ կոնսեպտը պետք է հիմնված <elementos> լինի 6-րդ սերմ դիպատերազմի վրա։ Եվ այստեղ կրկին անգնահատելի է այն ոկնությունը, որը մենք կարող ենք ստանալ մեր գործընկերներից։ Իմիջալս դես մի բան եմ ասում, սա բնավ չի նշանակում, որ մենք չպետք է հաշվի առնենք այլ երկրների փորձը։ Կամ հումանիտար ճգնաժամը մենք չպետք է դիտարկենք միայն եւ միայն Հայաստանի Հանրապետության ներքո, հա, հաշվի առնելով համանային գոտիներում տեղի ունեցած իրավիճակները եւ որ թուրք ու ադրբեջանցին իշխանությունների Ես չեմ ուզում ասեմ թույլատրությամբ անгорցությամբ հետևանքով մտաններս եւ իհարկե հումանիտար ճգնաժամ տեղի ունեցած։ Մենք պետք է հիշենք, որ Արցախի հանրապետությունը ցանրագույն հումանիտար ճգնաժամի մեջ է եւ միակ ելքը դուսկալ հումանիտար ճգնաժամից, այո, դուսկալ այն տրամաբանությունից, այսպես կոչված բարեգործական տրամաբանությունից։ Մենք պետք է մարդկանց տանք ոչ թե տեսականորեն զուկա, այլ մենք մարդկանց պետք է տանք քարտը։ Սա ներառում է իր մեջ շատ-մեծ կոմպլեքս աշխատանքների, տնտեսական ոլորտում, ներդրումային ոլորտում եւ շատ ծավալուն է, բայց հիմնական մեր մտքը նաեւ որ առաջին հերթին քաղաքացին չպետք է մեն մենակ մնա իր ավիճակի արchev, անպայման պետք է ապաղովի նվազագույնը տնով, աշխատանքով, բոլոր այն megenarkային, հա, հենարաններով, որ ինքը գնա առաջ եւ դրա վրա հենվելով, ցտեսի ստեղ ստեղ իրավիճակ, որը ցույց տամ ես դուրս գալ այս ճգնաժամից։ Երբ խոսում ենք բանակի բարեփոխումների մասին, որպես անվտանգության երաշխավորության կոմպոնենտ նաև, այստեղ կարևոր է հասկանալ թե ինչ ժամկետների մասին են խոսում եւ ինչ քաղաքական ի լոգուցիոների շրջանակում է տեղի ունենալու այդ բարեփոխումները, պատերազմի, այսպես ասած, ակտիվ փուլի կասեցումից հետո անցել է ավելի քան 7 ամիս։ Այս 7 ամսվա մեջ մենք նույնիսկ այն հատվածներում, որոնք դարձել են սահմանամերz, նկատվում նեմ սոտկից, ոչ միայն Սյունիքի մարզի, ասենք Իշխանասար, իշ, իշ, Իշխանասար հատվածը, մենք նույնիսկ չենք հասցրել այդ հատվածներում իրականացնել որևէ ինժեներական աշխատանքներ։ Էս իմաստով բարեփոխումները օրհասական են եւ մեր քուսակության կարծության անդամները ովքեր թե պատերազմի ակտիվ մասնակիցներ են թե նաեւ բարեփոխումների վերաբերյալ հասարակական նյութական աշխատանքներ իրականացել կձևավորենք հայացակալ իրավիճակային եւ կարճաժամկետ եսպահին դուցելու խնդիրների համար որովհետեւ մենք եսպահին ունենք խնդրեմ ողելու սոդքից ոչ մի չէ իշխանասար հատվածը աշխարազորի կազմակերպման տեսությունը մեզ համար լուրջ անվտանգային խնդիր է ստեղծում տարիներ շարունակ չեն իրականացվել ընդհանրապես աշխարազորային հավաքներ տարբեր մարտիկ տարբեր տեղերից հավաքագրվել են առանց մեկը մյուսին ճանաչելու առանց հստակ իմանալու թե իրենք որ ա դիրքում են լինելու ինչ մարտական խնդիր են լուծելու եւ առաջանում է խնդիր, որ աշխարհազորը ԵՊՄՆ հայտնվելով տվյալ իրավիճակում տվյալ վայրում ունենում է համակարգվածության եւ պրոֆեսիոնալիզմի լուրջ խնդիրներ։ Պետք է չմոռանալ, որ բանակում ռեֆորմներ իրականացնելը, ինչպես ոլորտային մի շարք այլ ուղություններում, դրանք շատ երկարատև նյութատար ռեսուրսատար իրողությունը եւ а դրանան եթե գումարենք այն քաղաքական ճկնաժը ու անվտանգային ճկնաժը, որը արկա է այսօր Հայաստանի Հանրապետության շուրջը, այո, ինքը համ շուտապույտ լուծում պահանջող խնդիր է, համեր միևնույն ժամանակ պետք է հաշվanak, որ ինքը հեշտ լուծվողներից չի, որովհետև մենք տեսեք ունենք սովետական փաստացի բանակի վրա ձևավորված բանակի մոդել եւ նա էս massayakan բանակների ժամանակաշրջանն անցել է ու պետք է հանցum կատարել ավելի փոքր խմբերով Ա, այսպես ասած հատուկ նշանակության խմբերի տրամաբանությանը, որոնք ավելի մոբիլ են, ավելի օպերատիվ են արձագանքում, հետևաբար բանակի ռեֆորմները այո, օլ հասական են, մենք շատ դա պատկերացնում ենք ձևաչափի լուսման, բայց դա չպետք է լինի անհատների խմբերի հասարակական կազմակերպությունների դիտույթում, ինչը մենք ցավոք սրտի այսօր նկատում ենք, լսելով որ տարբեր դիրքերում չկա էս, չկա գեներատոր, չկա բետոն, չկա էս, չկա այն նա օմարթի քաղաքացիները ստիպված ինքնակազմակերպում են բայց սա լուրջ մասնագիտական խնդիր է սրանք հավանաբար պետք են հատուկ կահավորված դիրքեր եթե մենք ուզում ենք ունենալ նոր որակի բանակ, ապա սա երկարատև եւ շատ դժվար գործընթաց։ այն բնակավայրերը հայաստանի հանրապետության որոնք նոեմբերի 9-ի հայտարարությունից հետո դարձել են սահմանամեծ այ իրենք այսօր ունեն անվտանգության լուրջ խնդիրներ, մասնավորապես մարդիկ սովորական գյուղատնտեսական գործունեությամբ չեն կարողանում զբաղվել Խնդիրը պետք է դիտարկել այո, այս դիրքերի, նոր դիրքերի կահավորման տեսանկյունից, խնդիրը պետք է դիտարկել բանակի ռեֆորմների տեսանկյունից, որովհետև այս գծային ապահովանությունը, դիրքային ապահովանությունը էֆեկտիվ չի, սրա փոխարեն վաղուց աշխարում կան տարբեր համակարգեր, էլեկտրոնային վերահսկողության, տեսա վերահսկողության համակարգեր, հա, եւ հենց այդ ստորաբաժանումները օպերատիվ մոբիլ փոխեր խմբերը արագ կարողանում են արձագանքել ցանկացած սահմանախախտման դեպքում եւ հարցը պետք է դիտարկել հենց այս տեսանկյունից։ տես Սահմանամերձ բնակավայրերի մոտ պետք են լինել ժամանակակից, տեխնիկապես հագեցված, կահավորված մարտական հենակետեր, որտեղ մարտ ու գործառույթը պետք է հնարավորինս հավասարեցվի ը մինիմումի։ Հումանիտար ճգնաժամը, որը ստեղծվել է պատերազմի ընթացքում եւ պատերազմից հետո, իհարկե մենք խոսում ենք տասնյակ հազարավոր մեր քաղաքացիների մասին, ովքեր այժմ էլ տարբեր սոցիալական դժվարություններ ունեն, կենցաղային դժվարություններ, ազգահերետ ամեն ինչին ունեն։ Մեր տեղը համված քաղաքացիները, որոնք այսօր տնակներում են, մի մասը վարτσակալությամբ է բնակվում եւ այլն, մենք կարող ենք որպես պետություն այս կարճաժամկետի մաստով լույսել, տալ լույսում մեր քաղաքացիների այս խնդիրներին սակայն խնդիրը ավելի գլոբալ մենք պետք է դիտարկենք, որովհետեւ եթե նման անվտանգային խնդիրները շարունակում են արկախված մնալ Հայաստանի Հանրապետության եւ Արցախի վրա, ինստիտուցիոնալ իմաստով ամեն օրիաժիմով կարող ենք ունենալ մարտիկ, որոնք բուն ռազմական գործողությունների հետևանքով չեն տեղահանվել, բայց անվտանգության ընդհանապես վտանգի սպառնալիքի ազդեցության տակ թողել են թե քո այսուհետ նույն սահմանամերձ մեր բնակավայրերը եւ տեղափոխվել հայաստանի այլ մարզեր կամ այլ բնակավայրեր։ Այստի խնդիրը գլոբալ դիտություն դիտարկելիս առանց անվտանգության հարցերի լուծման այս այս խնդիրները մեծ հաշվով վերջնական եւ հիմնարար լուծում չեն ստանալու։ Ինչ վերաբերում ա ձեր նշած հարցերին, հետ պատերազմական ձեռգացումներին, ես այդ հարցերի բաժանումը շատ պայմանական եմ համարում, որտեղ իրականում այդ բոլոր հարցերի հիմքը ունի դա մեր պետական մեխանիզմի ճախտախված վիճակն է եւ այդ պետական մեխանիզմի վերագործարկելու անհրաժեշտությունը եւ նրա արդյունավետ աշխատանքի պայմանների ապահովումը, որովհետեւ ինչ հարցiel անդրադառնանք ինտը դաբանակի բਾਰੇ փոխումները թե մարտահրավերային տնտեսագնի հաղթարումը սյունիքի հերանակարն իմ հերան է իմիդիալոց ես միջդեվակերման հետ ես իբնե հավանзайն չէ որ այդտեղ սյունիքի հերանակարները գույություն չունեն գույություն ունի հայաստանի հերանակարներ։ Եվ ես մենք պիտի խոսենք հայաստանի ապագայի մասին։ Սյունիքը առանձին հայաստան գույություն չունի դա այդ երկու հասկաց, այսինքն այդ երկու ձևակերպումների իրարից անկախ կամ առանձին դիտարկել անիմաստ է։ Ինչի՞ եմ ասում որ կարևոր է պետական մեքենայի արդյունավետ աշխատանքի մասին խոսել, որովհետև ի՞նչ ծրագրեր եល հիմա մշակեք ամենալավ ռազմագետ փորձագետների կողմից ցանկացած դրատակ պետք է դնենք ռեսուրսներ, թե մարդկային թե նյութական։ Մեր առաջնահերթ հարցը պիտի լինի կանխել ապագա արտագաղթը, որը տարբեր տեսի տարբեր աղբյուրներից լսում ենք, որ ժողովրդի մեջ այս դรามադրությունները կան։ Եթե մենք չկանխենք այդ արտագաղթը եւ ծերավելին բայց մենք չստեղծենք ներգաղթի համար այդ բոլոր խոսակցությունները կմնան թղթի վրա։ Եթե մենք այդ բարեփոխումների իրական չդնենք տնտեսական հզորությունների զարգացում եւ ֆինանսական ռեսուրսների գoyացում, ի՞նչ բարեփոխման մասին կարող է խոսք լինել։ Իհարկե հասկանալի է որ պիտի վանակը արդիականացվի եւ զինատոսակներով եւ տեխնոլոգիաներով, բայց այդ ամենի չիրարողը նախ եւ առաջ հայ փառապան զինվորն է որը միշտ իր բարդը կատարել է 100%-ից ավելին։ Հիմա խնդիրն այն է, որ այդ զինորները շարունակեն մնալ Հայաստանում եւ ներմիմանել վերադառնալ Հայաստան։ Արանից դրայ անիմաստ է մնացած ամեն ինչ։ Մարտած իրական ճակնաճամի հաղթահարման համար մարտկանց պետք է ալապաուցի զգացումն ախեվ առաջ։ Ապահովության, հանգստության, ոգեհավոր անդորի զգացողություն, որը պեսի մարտիկ կարողանան արարել իրենց պոտենցիալը իրականացնել։ Երջերջո մենք պիտի հնարավորություններ ստեղծենք, որպեսզի մեր ժողովրդի ստեղծարար էներգիան ի վերջո ուղվի արարելուն, նորбан ստեղծելուն, այլ ոչ թե անընդհատ ինչ-որ բանի դեմ պայքարելուն։ Դրա համար ես շատ խափազած կարևորում եմ Հայաստանում նորմալ պայմաններ ապահովելը, նորմալ պետական համակարգը, նորմալ պետական մեխանիզմը վերագործարկելը։ Թե Քոչեյանի, թե Փաշինյանի վերընտրության параգայում այս պայմանը չի լինելու անթակարը ճկնաժանը խորանալու է հակացությունները խորանալու են անկայունությունը քաղաքական ներքին 안դորը չի վերականգնվելու եւ հետեւաբար նաեւ պայմաններ չեն ստեղծելու որպեսզի մեր ստեղծագործ էներգիան ուղղվի առաջելուն այդ առումով կոնգրեսի այնս շեշտը դրվում է նրանում որպեսզի մենք առաջնահերթ լույսենք մեր երկրում բռնկված հրդեհը մարելու այդ հրդեհը մարելուց հետո պայմաններ ստեղծելուց հետո

նորմալ կային պայմաններ ապահովելու մեր ստեղծագործ ժողովրդին նորմալ մրցակցային պայմաններ ապահովելու մեջ հայ գործարարը հայ ստեղծագործողը միջտել է, է ստարածաշրջանում եղել է հաղթող միջ դարովացել է իշխող դիրքեր գրավել և ընտանտեսության մեջ բավական ներկայացած է եղել և մշակույթի մեջ, և գիտության մեջ։ Ուղղակի պետք է ստեղծել այդ պայմանները հենարավություն առնել, որպեսի մարդիկ կարողանան իրենց դրսևորել։ 2 ժամ առաջ նախագահը շատ հստակ պատասխանեց այդ 4.5 տարի հետո մեր արխիվ կաննաց ղեկավարների մասին։ Մենք պիտի քաշ դիտակցենք, որ այդ մտահոգությունները, այդ անիկան ինչ որտեղ նաև որ տարածվում է, որ 4.5 տարի հետո մենք մնալու ենք դեմ հանդիման այսօրից ավելի հզոր ուժի դեմ եւ ինչ պիտի անենք անհասկանալի դա մի քիչ մտածածին խնդիր է մեր խնդիրն է ուղղակի առավելագույնըս եւ ինչքան հնարավոր է արագ մեր երկրում ստեղծել նորմալ կառավարություն նորմալ բանիմաց արեստավար կառավարություն որը կարողանա հավասար հավասարի պես եւ պրոֆեսիոնալ մակարդակով հարաբերվել և մեր նարեւանների հետ եւ ընդհանապես միջազգային համալության հետ, որը մենք կարող ենք այ վերջը դասնել միջազգային համալության եւ Իրավանթան, որով մենք դա դաثارենք միայն ինչ որ բան աղերսելուց միջազգային համայնքից, այլ նաեւ դառնանք լիարժեք անդամ եւ եթե ինչ որ հարցերում նաեւ ինչ որ բան կարողանանք առաջարկել, առաջարկել այդ միջազգային համալությանը, այլ եւս բավարար անընդհատ ինչ որ բանակ անցնել խնդրել։ Ճակատագրական սխալ եկալ ենթադրել, որ պատերազմն ավարտվել էր։ Եվ հիմա այլ նույնիսի ճակատագրական սխալ կլինի, եթե մենք մտածենք, թե պատերազմն ավարտվացա։ Բանկի բਾਰੇ փոփոխումների հիմքը մեր տնտեսական հզորությունն է, մեր ունակությունների եւ ռեսուրսների ավելացումը։ Ամեն ինչի հիմքը սա է, այսինքն՝ ավելի պետք է ունենալ տնտեսություն, որը կարողանա ֆինանսավորել այն բանկը, որը մենք ուզում ենք, որը ի վիճակի է դիմակալել յարքեմի այն մեր բանակի ուժով հնարավոր չի դանալ։ Պետք է լինի ռազմական քաղաքական հավասարակշռություն, որբիսի կողմերի մեր եւ մեր հակառակորդ կողմի ռազմական եւ քաղաքական գործոնների համադրությունը հավասարակշռեն մեկը մյուսին։ Այսինքն մեր տպտեսությունը մեր հնարավորություններ ունակությունները պետք է հיתարկեն այն քաղաքական գործոններին, որոնք մեր ռազմականի հետ գումարված Պետք է հավասարեցում ստեղծեն տարածաշրջանում։ Բանկը պատկերացնումն ը պրոֆեսիոնալ բանկ, կրթված բանկ։ Նույնիսկ շարքայինը առանց կրթության չի կարող իրականացնել իր պարտականությունները իր արժիվ դրված ֆինտին։ Ժամանակակից բանկում սովորական շարքային զինվորը պետք է ունենա կրթություն։ Առանց հետախուզական արբանյակի շարքային զինվորը չի կարող գործել, պետք է լինի համաձայնեցված, համագործակցված։ Ես կարծում եմ, որ Բարձրաստիճան պաշտոնատար անձինք երկրում պետք է անպայման ունենան գոնը շարքային զինվորի կրթություն։ Իսեթե ավելի բարձր ռազմական կրթություն ունենան զուգահեռ իրենց հիմնական կրթությանը, կամ անցած լինեն այս ճանապարը, շատ ավելի օգտակար կլինի մեր երկրի եւ ժողովրդի համար, որոշումներ կայացնելու համար։ Դայվ պետք է ունենանք մենք շատ արագ մոբիլիզացվող աշխարազոր։ Ես բացառապես պայմանագրայինի մեջ չեմ տեսնում լուծումը։ Քանի զի մենք պետք է ունենանք պատրաստված արական սերվի պայստազորայիններ այստազորայինների համար շատ կարևորը անցած լինել զինվորական ծառայություն։ Պետք է կատալիգորցել մobilizatsիոն համակարգը։ Բանակի բարեփոխումների խնդիրը նաև պետք է տեղափոխվի դպրոց։ Դպրոցում ռազմագիտության դասընթացները պետք է ռեֆորմի ենթարկվեն, նաև ֆիզկուլտուրայի։ Սրանք իրար հետ փոխկապակցված են, որբիսի արտակարգ իրավիճակներում, երբ ջոկատի հրամանատարը խոցված է կամ շարքից դուրս եկել, հնարավորինս տեղում ձևավորել նոր ճոկատ նոր հրամանատարով եւ յուրաքանչյուրը պետք է պատրաստ լինի կստանձնել հրամանատարի պարտականությունները հումանիտար ճգնաժամի լուծումը դարձյալ հազար տոնտեսությունն է հայաստանը պետք է ունենա ազըրտոն տեսություն որովքի կարողանալ լուծել այս խնդիրները արցախյան հիմնահարցը նաեւ կյանքի իրավունքի պաշտպանության հիմնահարց է եղել ինքնության պաշտպանության հիմնահարց է եղել արցախի ժողովրդի արցախի հայ ժողովրդի գույցյան հիմնահարցը եղել։ Վերջին պատերազմը առաջացրել է հումանիտար ճգնաժամ։ Հազարավոր հայեր, հազարավոր արցախցիներ արձ, պարտադրված են եղել լքել իրենց բնորանո։ Հայաստանը պետք է ամեն ինչ անի, որպեսզի վերականգնվեն այդ մարդկանց իրավունքները։ ինքնության իրավունքը, բնորանում ապրելու իրավունքը, տան իրավունքը, սեփականության իրավունքը։ Դրա համար դարձյալ պետք է հայաստանը զորանա։ Դրա համար մեզ առանձջտեղ երկարատև խաղաղություն որբսի կարողanak մենք մեր տնտեսությունը զորացնել եւ կարողanak այս բի հարցը լուծել։ Բնականաբար պետք է նաեւ անձանց, ովքեր որ հումանիտար ճգնաժամի գիզակետում են հայտնվել, ներգրավել այս process-ներում։ Ցանկացած սոցիալական խնդրի լուծելու համար, գիտեք, անհրաժեշտ են միջոցներ, եւ այդ միջոցները մենք կարող ենք ձեռք բերել, եթե օգտագործենք ռեսուրսները մեր։ Իսկ մենք ռեսուրսներն օգտագործելու լուծումներ արդեն առաջարկել ենք մեր ընդերքը պետք է շարցորցալ չա գործել ստանալ արդյունք պետք է կառավարման հնարքներ ներդնել որովհետեւ յուրաքանչյուրը մասնակցի հայաստանի հազորացմանը տնտեսçi ազգացմաման։ Համանամերց բնակավայրերի հիմնախնդիրը հայաստանում նոր չէ 44 օրյա ապատրիազմից հետո դա է, սրվել է շրջապատող երկրները ագրեսիվ ընդդրամադրված ներնկատում։ Մարդկային ռեսուրսների խնդիր ունենք մենք։ Եթե մենք դասական առումով փորձենք մrcացել մեր հակառակորդների հետ մանկատնության եւ բնակցության ավելացման, ապա ելակետային տվյալներով համադրելի չենք եւ մրցակցության մեջ չենք կարողանա հասնել նրանց հետեւից։ Մենք ունենք գաղափարներ, որ մեզ թույլ է տալու փոխել ուղեցիր, մակարդակ փոխել եւ այս հիմնախնդիրը լուծել։ Սામանների անվտանգության ապահովման համար շափազանց կարեւոր է հարևան պետությունների ագրեսիվության թուլացումը եւ նվազեցումը։ Մեծ համար առանձեಷ್ಟե ունենալ ռազմակաղակական հավասարակշռություն, բալանս, որը որտե՞ղ է մեր նկատմամբ ագրեսիվ դրամադրված ճնամաբար, դրամադրված պետությունները չունենան նկարտումներ մեր նկատմամբ, մեր տարածքային ամբողջականության նկատմամբ, մեր հարստությունների նկատմամբ, մեր ինքնության նկատմամբ։ Տեխնոլոգիապես պետք է հագեցնել սահմանը, բայց ճապոզնս կարևոր է, որպեսզի միջազգային օրենքը պարտադրվի մեր հարևաններին, այդ տարածքները, մերձակա տարածքները դարձնել ապառազմականացված գոտիներ։ Դրա համար իևս Հայաստանը պետք է հետաքրություն ներկայացնի աշխարհի համար։ Ճիշտ է մենք միջազգային օրենքով ֆիքսված իրավունքներ ունենք, բայց եթե այդ իրավունքներին տեր կանգնելու համար այդ իրավունքներին իրացնելու համար մեզ ուժ է պետք։ Դրա համար մենք պետք է ուժանանք։ Պետք է լուծումներ գտնենք տեխնիկական լուծումներ կամ այդպիսի լուծումներ, որ որտե՞ղ հնարավորություններով հնարավոր լինի հասնել մեծ արդյունքներին բայց արդյունավետ կառավարում իրականացնենք։ Սામաների պաշտպանությունը եւ բնակավայրերի պաշտպանությունը պետք է ներգրավել հենց տեղի բնակիչներին։ Դարձյալ այս ամենի համար մեզանրաժշտ են միջոցներ։ Բյուջեի ավելացումը մեզանրաժշտ։ Առաջնայինը որպեսի նաեւ մարտը իր միջոցները ներդնի երկրի զարգացման գործում։ Պետք է սկսի տրամադրվել հետևողական պայքարի ճնկարկել։ մեծ համար առր բացարձակ առաջնահերթություն է բանակային բարեփոխումները եւ արտաքին քաղաքականության վերարժեւորումը այն անցած 30 ամյա ճանապարհի վերարժեւորումը եւ վերագնահատումը մեզ պետք է նոր ռազմակ եւ նոր բովանդակությամբ արտաքին քաղաքականություն Այս անցած 30 տարին մեզ ցույց տվեց, որ մենք այդպես էլ չսովորեցինք մի բարձ ճշմարտություն, չսերտեցինք մի բարձ դաս, որ արտաքին քաղաքականությունը առնվազն ոչ պակաս կարևոր է, քան զինված ուժերը։ Առնվազն ոչ պակաս։ Որովհետև հենց արտաքին քաղաքականության խնդիրն է, որ գործը չի հասնի զինվորին։ 4.5 տարի է մնում,ինչև ռուսական քաղաքների մնալու այդ ժամկետը կավարտվի։ Մեր խնդիրն է, որ այս ընթացքում մենք ավարտին հասցնենք այս խնդիրները, նաև աչքի առաջ ունենալով այնպիսի հնարավորություն, որ Ռուսաստանի ներսում հնարավոր ফোর্স մաժորների պարագայում դա կարող է տեղի ունենալ։ Մեր կողմից անկախ շատ ավելի շուտ։ Եկեք չմոռանանք, որ Ռուսաստանն այն երկրիցն է, որը երկու անգամ հայկական քաղաքական դասի համար անսպասելի օրեն տարածաշարժը լೇಖել է հաշված ժամերի ընթացքում հենց ներքին ֆորսմաժորների դերում, հա 1918-ին եւ 91-ին։ Մեզ դեմ արդեն ཐողնելով ուղակի էگزիստենցիալ մակարդակի սпарնալիկների հետ։ Հետևաբար պես մենք իրավունք չունենք 100 տարվա մեջ երրորդ անգամ նույն փոցքին կանգնել։ Այո, կարկնում բանակի բարեփոխումներ ընդ որում եւ կառուցվածքային բարեփոխումներ եւ սպառազինում հինգերորդ սերնդի սպառազինությամբ ընդ որում համաշխարհային փորձից լավագույն օրինակների եւ սպառազինության լավագույն նմուշների հիման վրա իհարկե մենք պետք է այս իմաստով նաեւ դիվերսիֆիկացնենք մեր ռազմատեխնիկական համագործակցությունը մեր բարեկամ երկրների հետ։ Եվ չմոռանանք, որ աշխարհը ունի 4 կող և ոչ մի այն հյուսիս։ Անշուշտ այնինչ իրավիճակ կա Հայաստանում այսօր, միան նշանակորեն պետք է գնահատել որպես մի քանի ճգնաժամերի համալիր։ Եվ այդ իմաստով այո, եւ տոնտեսական և բարեհոգի բանական եւ հումանիտար եւ այս ամենը այո այդ հայտնի իրադարձությունների բերումով է տեղի ունեցել 코로나 վիրուսի համավարակի եւ անցած 44 օրյա պատերազմի բերումով։ Ինքում երկու բանը՝ նախ տնտեսական բարի փոխումների շահնակատառում, եւ երկրորդը իհարկե արժանապատվ, սոցիալական ապահովության համակարգի ներդրում եւ պետական հոգածության ապահովում, անմիջականորեն դժուաց սեգմենտների նկատմս։ Իվերջո չմոռանանք, որ նրանք հերոսների հար, հարազատները, որոնք զոհաբերել են ամենաթանկ մարդկային կենգը եւ այո, մենք թե բարոյապես, թե տոնտեսապես բոլոր առումներով այո պետք է արժանին մատուցենք այդ մարդկանց եւ սա պետական արաճնահերթություն պետք է լինի եւ դա արաճնահերթություն է ոչ թե միանավակ այլ առաջիկա տարիների համար չկա սյունիքի բնակավայրերի խցիր կամ դեղարքունիքի բնակավայրերի խցիր կա հայաստանի բնակավայրերի խցիր սահմանային բնակավայրի սունիկ ասելով մենք զուտ միայն նրանց տեղակայման մասին պետք է խոսենք։ Սա Հայաստանի համապետական քնթի է։ Եվ դրանց անվտանգությունը այո պայմանավորված է նախև առջ այն քաղաքականությամբ, որը կվալի աշտոնական Երևանը։ Իհարկե, այս ամենը պայմանավորում է եւ անվտանգության արտաքին արտաքին տնտեսական քաղաքականության դիվերսիֆիկացիա Հայաստանը պետք է դուրս գա այս միակողմանի կախվածության ռեժիմից, որը հանգեցնում է parb beraber ինչ որ չարիքների, տվյալ դեպքում կարող են դուժել նաև սյունիցի սահմանամերձ բնակավայրերը։ Մենք շատ ու շատ վերանայման աշխատանք մեծածավալ վերանայման աշխատանքում ենք անելու եւ այս լուծումը տեսնում ենք հենց այդ աշխատանքի հունի մեջ։ Մեր համար բացարձակ առաջնահերթություն է և բանակային ռեֆորմը, և արտաքին քաղաքականության վերանայումը։ Ի վերջո, հինգերորդ ծրդի սպառազինությունը եւ տեխնիկական միջոցները այո, թույլ են տալու ամբողջ սահմանը վերահսկողության տակ պահելու եւ օպերատիվ արձագանքման եղանակով ցանկացած անօրինական ոտնձգություն սակայն դիմավորելու ռստավ ժամով։ Ինչ վերաբերում է նոեմբերի 9-ի տող հարճակ փաստաթղթին, մենք այն դիտում ենք զուտ որպես հրադադարի փաստաթուղթ, նտադիր ենք չեղարկել այդ փաստաթղթի մնացած բոլոր կետերը, թողնելով միայն հրադադարին եւ հումանիտար հարցերի վերաբերող կետերը։ Ինչ վերաբերում է բանակի բարեփոխումներին, որևէ խոս Ռուսաստանի Դաշնության հետ միասին կատարել բանակի բարեբարեփոխումներ այլևս լինել չի կարող այնpars պատճառով, որ կյանքը ինքը ցույց տվեց որ Ռուսաստանը ունի իսկ ցանկության դեպքում չի կարող մեզ ապահովել մեր անվտանգությունը եւ բարակի բարեփոխումները, քանզի ռուսական զենքը ապարտվել է 44-օրյա պատերազմում եւ դա ընդունում են հենց իրենք ռուսները, եւ ռուսական զենքը իր տեխնոլոգիաներով հետ է մնացել տասնամյակներով։ Եթե մենք ուզում ենք կառուցել 21-րդ դարin հարի բանակ, մենք պիտի անենք դալկերբ, կոնկրետ մեր ուժը հանդես է գալիս առաջի հարաբցյան իրավահաջորդությունից և դրանից բխող Հայաստանի Հարաբերության տարածքային ամբողջականության վերականգնումից ելնելով և դրա համատեքստում որպես ռազմավարական նպատակ ընդունել ռազմակախական եւ պաշտպանական նոր հայեցակարգ, որի շրջանակներում կկատարվեն երկու կարևորագույն քայլեր՝ դիմել ԱՄՆ-ին եւ ստանալ ԱՄՆ-ը ոչ ՆԱՏՕ անդամ գլխավոր դաշնակիցի Major NATO Ally of the United States of America ղեկավիճակը որը դեկլարատիվ կարքավիճակ չէ, այլ նման կարքավիճակ ունեն 18 երկիր, ինչպիսիք են Ճապոնիան, Հարավային Կորեան, Իսրայելը, Ավստրալիան, Հնդկաստանը, Եգիպտոսը, Բրազիլիան եւ այլն, եւ որը ընդհանրում է կոնկրետ պարտավորություններ ԱՄՆ կողմից, թեզենքի մատակարման, թեզենքի համատեղ արտադրության, թե զորավարժությունների առումով եւ այլն, եւ հաջորդ քայլը դա ստեղծել նոր պաշտպանական համագարկ Լորիփ օйлը ստանդարտներով այսպես կոչված ազգባնակի համատեքստում հումանիтар հարցերը պիտի լինեն մեր շահության կենտրոնում նախ այդ մարդկանց պիտի ամենաբարձր մակարդակի ապահովի նրանց սոցիալական եւ բժշկական ծառայություններ ու մատուցելը ձորքերը պետք է վերադառնան ելման դիրք, այսինքն Այնտեղ որտեղ նրանք գտնում էին նոյեմբերի 9-ի դրությամբ, պիտի դեօկուպացիա կատարվի Շուշիի եւ Հադրուտի շրջաններում եւ նոր միայն դրանից հետո միջազգային հանրության հասկողության, Մակիամտանցական խորհրդի եւ ՀԱԿ-ի Հովանու ներքո պիտի սկսվեն բանակցություններ Արցախի քննтри կարգավորման ուղղությամբ, տեղահանվածները գոնե Շուշիից եւ Հադրուտից պիտի վերադառնան, մնացած բոլերին պիտի տրվի ախտականի ղարկավիճակ, որը նկատի ունեմ Քարշաթաղի, Կովսականի, Սանասարի, Լաչինի շրջանները, քարոջարի եւ այդ մարտի օր առաջ հնարավորության դեպքում պիտի եւս վերադառնան իրants բնակավայրերը։ Ճգնաժամի լուսուման անհնարին է, քանի դեռ մենք ունենք այսպիսի ապիկար իշխանություն եւ երկրում քաոսային, նախաքաոսային վիճակ։ Ճգնաժամի լուսման համար մենք նախ եւ առաջ կարեւորում ենք ազգային ճողովարական ներուժը, համազգային ներառական սկզբունքներով համախմբումը, որի արդյունքում կձևավորվի ազգային ժամանակավոր կառավարություն, որը կյանքի կոչի անցումային շրջանի ծրագիրը, ոչ միայն երկու տարի ժամկետով, որից հետո կանցկացվեն նոր արդեն հիրավի արթալ եւ տապանցի քննություններ, որի արդյունքում կձևավորվի այն ազգային ժողովը, որը կհարտացոլի երկրում արդեն գոյություն ունեցող քաղաքական դաշտը։ Սამართալմերց շրջանների մնացության անվտանգության Խնդիրը եւս միայն ու միայն ախված է երկրում ազգային իշխանության ձևավորման խնդրի հաջող լուսման հետ։ Սահմանամեր շրջանի շրջանների ու տիրող իրավիճակի հանգուցալուծումը կախված է Երևանի հարապարակներում կատարվող իրադարձություններից եւ միայն ժողովրդի սուվերենի կամքի բարտադրմամբ մենք կարող ենք ձևավորել ազգային իշխանություն, որը եւ հետամուտ կլինի նմ, նման խնդիրների լուսմանը։ Սահմաններում տիրող քաոսը հետևանկ է ռուս-թուրքական դաշինքի լավրովյան պլանի վերջի կետերի իրագործման նպատակով կատարվող հայերին, այսինքն նրանք նման ցادرանքներ հրարելով, երբ ադրբեջանցիները ռուսների քթիտակ ներխուժում են Սյունիկ եւ Գեղարքունիք, եւ ռուսները աչքեն փագում դրա վրա, որովհետեւ ցանկանում են նման ցادرանքներով պարտադրել այսպես կոչված վարչապետին գնալ վերջի զիջումներին այսինքն օրինականացնել անօրինական ոչ լեգիտիմ խորթային վարչական ճակ համանները ստալինի գծած խխսհ համանները դրանք դարձնելով պետական սահման եւ փակելով փաստացի արցախի հարցը եւ նաեւ օկել վերջի զիջումը իդեմս մեգրիի միջանցքի <body> փողոխների գործընթացը այս պահին ինձ համար ունի կենսական նշանակություն յուղական 4 խնդրի հի հիմքում այսօր առանցանցությանը դակված հարցն է են, եւ այս տեսանյունից բանակի բարեփոխումները պետք է սկսվեն խրամատից եւ ավարտվեն օրնակ կանադրությունների փոփոխություններով այսինքն օնզրական դաշտի կարգավորումներով օնզրական դաշտի կարգավորումները ամենակարևոր դեղում դա զինվոր սպա հող հարաբերությունն են որոնք վերջին տարի ընթացքում հավականեն հետեւանքներ ունենում միջադեպերի առումով ընդհանուր բանակի քարքհապահության առումով եւ այստեղ ղարկավորների մեծ խնդիր կա եւ խրամատ խրամատը դա մեր զինվաճ ուժերի դեմքն է արտացոլումն է եւ այդտեղից է սկսում պաշտոնական մեր գրումով մենք ունենք փոփոխությունների անհրաժեշտություն։ Սրան պատկերացումները առաջ ներդին հիմնված են լինելու մոբիլ ուժերի, կատալոգորտված ինտակառոցվածների, նրանք ընդհանրում են ճանապարներ, գետնատնակներ, պաշտպանական կառույցներ եւ ամենակարևորը տեխնոլոգիաներ։ Սա դիտարկման նոր համակարգ է, նոր գործառույթներով և նոր հնարավորություններով։ Առասարակ մոտեցումները զինված ուժերի հետ կապված պետք է փոխվեն, առաջնահերթին դա վերաբերում է գաղապարական մասին, դրվող խնդիրներին եւ այդ խնդիրների կատարման համար դրվող հնարավորություններին։ Դա սկսում է ծովական ծովական ծովաճանովների մարտունակության անراجերտ վիճակի ելուց ավարտված տեն ծառայողների սոցիալական ապահովվածության։ Հումանիտար խնդիրները շատ բազմաշերտ են։ Դրանք սկսվում են սոցիալական տարբեր խնդիրներից, վերջանում են, օրինակ, ռազմագերիների երիների վերադարձ, զոհված հայրենակիցների աճյունների հայրենադարձում եւ այլն։ Բայց պետք է հասկանալ, որ, որ շատ կար ժամանակ հետո մեզ շատ ավելի անհրաժեշտ դնելու ոչ թե հումանիտար խնդիրների կամ հումանիտար օրակարգի առաջ քաշումը, այլ զարգացման ծրագրերին է դնում, հա, որովհետեւ առաջին հերթին ինձ համար անհրաժեշտ է ոչ թե այն մարտկանցովքեր պատրաստ մի հետևանքով դուրս եկե գտնում են Հայաստանում կամ արտերկրում, ոչ թե տեղերում նրանց համար բարենպաստ պայմանների ստեղծում, այլ առաջնահերթ այդ մարտկանց վերադարձի ապահովումն է, ինչը ենթադրում է առաջին հերթին անվտանգություն, անվտանգության մեխանիզմների ապահովում, տնտեսական զարգացում, այսինքան զարգացման մեջ նախագծեր տարբեր ժամանակային կտրվածքով եւ իհարկե դրանով անհրաժեշտ բਾਰੇ հոկեբանական մտնոլորթի ստեղծում, ինչը ամրացանար լուծումներից մեկն է։ Իհարկե մեր այն հայրենակիցները, որոնք որոշում են կարծել ու չվերադառնալ Արցախ, նրանց հետ կապածել մենք պետք է նաեւ լուծումներ ունենանք տեղում, որովհետեւ այդ, այդ մարդիկ բավականին цаնը մոձաբանջերի մեջով են անցել եւ բնական է որ դրանց խնդիրները հոգեբանականից մինչեւ սոցիալ-տոնտեսական չեն կարող պետության համալ չընել առաջնային։ Մի անգամ էլ իսկ պետք է արձանագրենք, որ բոլոր ռեֆորմերը, բոլոր փոփոխությունները, բոլոր միջոցառումը իրականացման հիմքում պետք է լինի հետ պատրաստման իրավիճակի խոր ուսումնասերությունները եւ դրանից բխող գործողությունները, այլ թվում իրավական գործ ընդհանրաց կսելու վերաբերյալ, որովհետև այս դատերազմի հետ կապված մեծ թվով արձեր առ այսօր դեռևս բարձրաբանված չեն եւ սա իմ պատկերացմամբ քրական մեծ գործը դառնալու առաջիկայով։ Երկրորդը՝ ճամանամերձ բնակավային ես նայում եմ 1 ամիս բնորոշմամբ ճամանապահ բնակավարը նրանց պաշտպանվածությունից սկսած տեղում ապրելու համարարությունների բարելավան հարցը պետք է ցանկացած կառավարության համար այսօր զարգ 10 տարի հետո պետք է լինի առաջնային օրակարգի հարց այսօր նոր իրողություններով այսինքան հետopatերազմյան իրավիճակով պայմանավորված մենք մեստով խնդիրներ ունենք սկսած սոուտ, խոզնավար, խոզնավարից տեղ, խնձորես, գորի, սկապան, ճակատեն եւ այտեղ շիկահողով ցավով միջև մեղրի այս իրավիճակում մենք պետք են ոչ ստանդարտ լուծումներ ինչը մեն հնարավորություն է տալու մի կոմից ապահովելու մեր ռազմավարական ենթակառուցվածների անվտանգությունը մյուս կողմից ապահովելու առնդեր կամ հարակից հատվածների բնակիչների անվտանգությունը եւ սոցիալ-տնտեսական զարգացումը հատկապես Գորիս, Կապան եւ Կապան ճակատեն հատվածում որտեղ այսպային կան հատվածներ որոնք վերահսկում են Ադրբեջանի զինված ուժերի կողմից իսկ ճանապարհի մի մասը անցնում է Ադրբեջանական միջակայան միջակայան գոտով, այսինքն 50-ից 150 -50 մետր հեռավորության վրա, այս պայմաններում հասկանալի է, որ ծողն ճեխնոլոգիական նոր լուծումներ են մեր համար առաջ գալու, ինչը մի կոմեստուլ է տալու ապահովելու այդ མ་յուրուղիների անվտանգությունն, հա՞։ Մոբիլ խմբերի միջոցով հաստանալուսան ապահովելու հնարավոր սադրանքների կանխումը, հնարավորության տալու հնարավոր լայնամասշտաբ ռազմական գործողությունների դեպքում անտեղ ապահովել մեր հայրենիքների եւ մեր սոմանի տարբեր հատվածների պաշտպանությունը։ Պատրիոսմը շορնակվում է։ Ուղղակի պատրիոսմը շορնակվում է այլ միջոցներով եւ նախ եւ առաջ պետք է հասկանալ իսկ ում հետ է պատրիոսմը։ Մեր երկրի եւ միգուցե մեր երկրից դուրս շատերի մոտ թյուր դպովրությունը, որ մեր երկիրը պատրիոսմում է Արևան Ադրբեջանի հետ, իրականում դա հայրենիաց չէ իմ խորին համոզմամբ ես որպես այդ patriotizmi մասնակից շարքային քաղամար զինվոր եւ որպես քաղաքագետ եւ որպես եվրոպական քուսակցության ղեկավար այդ արարումը գոնե իմ անձնական կարծիքը եւ իմ համահողների կարծիքը որ սա ոչ այնքան ռուս-ադրբեջանական հայ, կներեք հայ-ադրբեջանական դա հայ-ռուսական պատերազմի մի մաս էր անդ որում շարունակվող պատերազմի որի տարբեր փուլերն էին եւ նույն 20 թվականի հուլիսյան պատերազմը եւ 16 թվականի ապրիլյան պատերազմը ինչպես նաեւ Արցախյան առաջին պատերազմը դա նույնպես ռուսական կայսրության, սկզբից սովետական, իսկ հետո այսպես կոչված ֆեդերատիվ ռուսաստանի քայքայման գործընթաց է։ Կայսրությունները քանդվում են երկար եւ տանջամահ են լինում ու տանջում են նաեւ դրանց նախքին կամ ներկա ճամաններում գտնվող ազգերին նոեմբերի 9-ին տեղի ունեցել ոչ թե զինოდაդարի ստորագրություն հայաստանում տեղի ունեցել պետական հերաշրջում որովհետև համաձայն հայաստանի ճամանդրության 116-րդ հոդվածի որևէ միջազգային պայմանագիր դառնում է օրենք կամ իրականություն միայն ազգային ժողովի կողմից վավերացումից հետո որքան հայտնի ոչ մի վավերացում տեղի չի ունեցել եւ այդ հայտարարությունը կամ պայմանագիրը ստորագրած այժմ ժամանակավոր աշխտօնակատար վարչապետի աշխտոնի քաղաքացի Փաշինյանը ըստ որտե՞ղ շահել է իր իշխանությունը եւ կոպտորեն խախտել է Հայաստանի իշխանությունը ոչ թե կոչ են կանում նոր ապետերազմի ճիշտ հակառակը նոր patriotism-ը ապահովում են այն ուժերը, որոնք շարունակում են պաշտպանել կամ փոշինյանեն կամ նրան ախորտներին, այսինքն պահպանել Հայաստանի գաղوازությունը Ռուսաստանից, ռուս-թուրքական դաշինքում ներմնալը, հապկի կամ YATM-ի ձևաչափում դա երաշխիք է, որ Հայաստանը դուրս չի գալու այդ պատերազմական մղձավանջի շրջանակի, շրջանակից, շրջանակից։ Հայաստանի եվրոպական ուսակցության նպատակն է դուրս բերել Հայաստանի հանրապետությունը այդ ձևաչափից մենք դա կոչվում ենք անվանում ենք arm exit հայ, հայոց ելքը ելքը հապկից եւ fiat-ից երկրորդ կայլը որը պետք է արվի zuga հերաբար դա հայոց մուտքն է arm enter այսինքն Հայաստանի անտարկտիկյան հայտը եվրոմիություն եւ եվ նատո եվրոինտեգրացում։ Սրանք են երկու կարևորագույն նախապայմաններն են, եւ այս դեպքում Հայաստանի հետ ապաերազմյան ճգնաժոմը, թերոփխվելու նոր փուլ, դա միջազգային իրավունքի դաշտում այդ հիմնահարցի լուծումն է։ Մինսկի խմբի ժողովի, ՄԱԿ-ի մտահոգության խորհրդի ժողովի, ինչին կոչ ենք անում մենք եւ այլ ժողովրդավարական ուժերը Հայաստանում։ Ինչ վերաբերվում է բանկի բareփոխումներին, Հայաստանում այժմ բանկ չկա ընդհանրապես զինվաճ ուժերը կոզմոլուցված են գլխավոր շտաբը բարյը զրկված եւ բարյը լքված վիճակում է իսկ պաշտոնական նախարարը ընդհանրապես ռուսաստանի գործակալ է եւ չի էլ targetContextնում դա հայոց բանակը ինչպես նաեւ ամբողջ Հայաստանի համակարգը քաղաքական ռազմակաղաքական պետք է դուրս գա այս արատավոր շրջանակից եւ վերագառոցվի ժամանակակից եւ երาดասելու են ՆԱՏՕ-ի ճապանիշներով։ Դա պետք է լինի բացառապես այլ ворակի, այլ բովանդակությամբ եւ այլ նպատակ ունեցող բանակ։ Մենք ունենք փաստորեն պետություն, մենք ունենք ազգային ժողով, ազգային անվտանգության ծառայություն, մենք ունենք բանակ, մենք ունենք նորմալ գործող ոստիկանություն, դատարաններ։ Ինքնուրույն մենք չենք կարողանա դալոցել, դրա համար նույնպես պետք է դիմել միջազգային հանդրության, ինչպես եղել էր Անցիալում։ Ահա ինչու մենք վաղուց ենք Օրդորում դիմել ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ անհապաղ խաղապահ զորքեր մցնելու քտրոնքով եւ իրականացնել հումանիտար միջարդ միջոցներ այի թվում նաեւ Սաննդի եւ առողջապահական ապարագաների բաշանում որտեղ երկիր սահմանային են սահմանամերձ երկիր են մենք ամբողջությամբ սահման ենք։ Եկեք զինենք գյուղացիներին դա նշանակում է որ պետություն գոյություն ունի եւ մենք կարեւորագույն գործառույթը պետության քաղաքացիների պաշտպանությունը եւ կյանքի կազմակերպումը ուզում ենք հիմա կամավոր փոխանցել ժողովրդին։ Այդպե՞ս չի կարելի։ Այդ դեպքում ադպ, ադպ, ի՞նչի համար է ժողովրդին պետությունը։ Պետք է փոխել պետության պաշտպանության, անվտանգության, բուն ռազմակաղակական գաղափարը եւ ձեվաչափը։ Հյուրական շուր պատերազմ դա քննությունը կողմերի համար եւ այդ քննությունը լուրջ վերլուծության կարիք ունի վերլուծությունից մենք պետք է ամփոփենք եւ եզրակացություն անդեզգանք թե ինչ առանձին խնդիրներին մենք խնդիրներ ունեցել ենք միանշանակ բանակը բարեփոխումների կարիք ունի Եվ այդ բանակի բարեփոխման ծրագիրը մենք հստակ ունենք։ Առաջինը մենք պետք է նոր տեսակի զին տեխնիկայի գնումներ կազմակերպենք։ Երկրորդը մենք ունենք համաձայնություն, որ մեկ տարվա մեջ զորակիչ քոչիկը կարադառնա զինվոր, այսինքն մի տարվա մեջ։ Պետք է կոնցեպտուալ կոնձեպ, փոխենք մեր սաման պահելու կոնցեպտը, որտեղ որ, որ զինվորը ոչ թե պահակա, այլ մարտական ծառայություն իրականացնի մեジャー մակ մեք պետք է ստեղծենք նոր տեսակի ստորաբաժանումներ, որոնք տարբերվեն իրենց մարտունակությամբ, իրենց ազմազան օպերատիվ տակտիկ հնարավորություններով եւ ունենան մո, մոբիլ հնարավորություններ։ ունենան բարձր տեխնոլոգիաներով հագեցած արբեր սպառազանությամբ։ այդ հնարավորությունը կամ պոտենցիալը երկիրը ունի։ Ռազմավար ժանա աղդ վերությունը որպես կոմիտե պետք է տեղափոխվի նորից բանակ, վերադառնալ բանակի տակ եւ պետական патվերը հստակ պետք բանակ, է իջասվի բանակին, բանակն էլ իր հերթին քննի դնի ռազմավար համիսան գործակալների արչի։ Մեր հակառակորդը ունի նախարություն, ռազմավար համիսան նախարություն։ Այսինքն ասել ռուս ՀԿ կարաբելո նաձեվի շտատ կոնու պապլիյոտն են պետք է ուշադրություն դարձնենք եւ դա պետք է մեր համար լինի ղեր նպատակ։ Համոզված եմ որ Հայաստան ունի այդ պոտենցիալը և արդյական կետ արկետ ծրագիր ունենք այդ դե ոցակ։ Նոր խոսած ենք բանակի բարեփոխումների մասին եւ ֆետրի ֆորմայի մեջ մենք միանալանշանակ տեսնում ենք որ մարտական զինքի ազատական ոսումը մեք պետքա իրականացնենք օրաստական սկզբում գով դա հատկապես վերաբերվում է համամերձ գյուղերին եւ ազգ բանակ գաղափարը մեր համար դադար խոսքեր չեն եւ այդ կոնտեքստում մենք ունենք ծրագիր որը որ օնլայնում է այդ հասկացողությունը եւ շվեյցարական մոդելը կարծեմ հայաստանի համար շատ կիրառելի է երբ զինվորին մենք պատրաստում ենք բանակում եւ իր ամարտական ցանկը վորակում ենք իր անտուն։ Պարզապետությունը պետք է լուրջ վերահսկողության մեխանիզմեր ունենա, բայց ըստ ինձ վորսորտական ցանկը իր վտանգավորության, որով ես գիտեմ շատերը հենց հոսան նրա մասին, որ քրեական ճորդսոմների տիպը կարաչի, ես հังից եմ այդ հարցով եւ համոզված եմ, որ այդ տեսակյունից վորսորտական ցանկը մեծ այական տարբերություն չունի մարտական ցանկի։ Անգամ դանակի որը որ խանութում դրած, անգամ քանին որ փողոցում անցած։ Հանրաշիշտ վերահսկացան դեպքում պետական կողմից մենք կարողանում ենք ունան օնենանք զինված ազգ հասկ բանակ։ Զինվոր, որը որ բանակից վերադարմատում իր ցենքով, մենք նման ձևով փոխում ենք մեր մարտական պատրաստությունը ամբողջ ազգի։ Ազգտականացման մասին երբ որ մենք խոսում ենք, մենք հատուկ անգացում ենք, որ սામանան մերց, սામանա պաղյուղերի համար միանել պետությունը պետքա սուբսիդավորվի դսենքի ձերբերումները, կանգախ մեր աջակցությունից, անկախ անդերցումներից ջանք ենք դնելու հասնել այդ աջակցության օրհն զրական բարեփոխումներ ենք առաջարկելու ընդդրություններից հետո եւալ այս այս և, և, և աշխատանքը մենք շարունակելու ենք միանալան։ Մենք մեր պայմաններով պետք է պատրաստնենք յուրաքանչյուր զարգացման եւ ճաշնամին այդ մենակ այդ իմանալավ իր ամբողջ մարդաբարությունը եւ իր համարձակությունը պետք է վերանայի ու դառնա որը։ Ցավոք մենք ունենք այն ինչ ունենք եւ Արցախի հարցը ովը ինչ ու մոտեցում ունենա կարող լինի երեք կոմպոնենտով լուծում։ Մենք պետք է ունենանք հզոր տնտեսություն, մարդական բարձր պատրաստությամ բանակ և ունենանք արցունավետ դիվանագիտական աշխատանքի հնարավորություններ։ Այդ դեպքում մենք կազմակերպելով այդ աշխատանքը կարողանում ենք անդրադառնալ Ղարցախի հարցին։ Պետության ղերնապատակնա անդրաժեշտի չոսներ ձեռնարկենք՝ ունկորսած մարտիկ օր առաջ ունենան բնակարաններ։ Վիրավոր առողջություն կորցած մեր զինվորները ձերբերեն այդ առողջությունը օր առաջ անդրաժեշտ գումարներ եւ ռեսուրսներ պետքա միանաշնակ օղվեի այդ մարտկաց հետանկանիկներին, որովհետեւսի մենք կարող ենք աջակցենք եւ օր առաջ այդ մարտկաց հնարավոր բնականոն կյանքը վերադառնալ իրans տները։ 44 օրյա պատերազմը ցույց տվեց, որ բանկը անհրաժեշտություն ունի խորքային փոփոխությունների։ Մենք նախաթեսում ենք բանկի ռեֆորմները իրականացնել նորմատիվ իրավական բազայի փոփոխություններից։ փոխել գենշտապ Պաշտպանության նախարություն հարաբերությունները եւ պարտադիր փոխել ներքին կառավարքը։ Պաշտպանության նախարությունից պետք է անանզանա գնումների համակարգը եւ ստեղծվի նոր կերատեսություն, որը ազատված կլինի այն բյուրոկրատական եւ օրենսդական խոչընդոտներից, որոնք առաջին կան եւ խոչընդոտում են ռազմավարչությունաբերության զարգացմանը։ Երկրորդը դա տեղական արդեն ռազմավարչությունաբերական համալիրի զարգացումն է, նույնպես Պետք է նախատեսել որոշակի փոփոխություններ։ Այն արտադրանքը պետք է խտանվի, որը որ պատերազմի ժամանակ կարող է նաև քաղաքացականից վերածվել ռազմամթերքի եւ օգտագործվել ռազմական գործողությունների ընթացքում։ Փոխվում է մobilizatsիոն համակարգի դոկտրինը հայեցակարգական ամբողջությամբ։ Պայստազորի սպան կամ ծառայողը ժամկետային հաշվարկվում է ոչ թե զինկոմիսարիատում, այլ իրեն ծառայության վայրերում։ Փոխվում է նաև ամբողջ քրտական համակարգը առանձեջ է գտնվում, որտիսի քերտական համակարգը կախված չլինի մեկ պետությունից եւ մեկ պետության ռազմական դոկտրինից։ Այն պետք է բազմականացվի եւ հաշվի առնի ոչ միայն ռազմական Եվ ռազմավարական տեխնակտների փորձը, այլ նաև բոլոր գործընկերների փորձը, մեր ապակաս սփայն, ինչպես նաև արդեն գործող սփյական անձնակազմին հնարավորություն տալ այլ երկրներում զորելու եւ այդ փորձառությունը Հայաստանի Հանրապետությունում ներդնելու համար։ Մենք նախատեսում ենք հումանիտար խնդիրներն նախ եւ առաջ լուծել, նոր ժամանակակից տեխնոլոգիաների միջոցով, հնարավորինս շինությամբ, որպես առաշնային եւ կարճաժամկետ միջոցառումներ պետք է նախ ե ばրիշ դրամադրեն բնակարաններ դրանց միջոցով ապահովեն բնակարաններով այն անձանց ովքեր որ դժվել են եւ ունեն հումանիտար որոշակի խնդիրներ եւ երրորդ tertin դրանով իսկ խտանեն կարթեն բնակարանաշինությունը նոր տեխնոլոգիաներով եւ զարգացնելով ինչու՞ չէ այդ անձանց նաեւ ներգրավելով այդ շինարարության մեջ նախատեսում ենք նաեւ բարեփոխել պաշտպանության նախար庁ի նախարարանային շինության և սոցիալական ապահովության ամբողջ համակարգը այսօր պաշտպանության նախարարության սոցիալական համակարգը նույնպես ընդգրկվում է պաշտպանության նախարարանը եւ ամբողջ քաղաքականությանը միշակվում է պաշտպանության նախարարության կողմից այդ քաղաքականությունը պետք է ելնել աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարություն առանձնացնել եւ հատուկ ուշադրություն դարձնել նախարութ, նա� սփաների պատերազմի մասնակից անձանց բնակարանների ապահովմանը դա նույնպես կարճաժամկետ եւ միջանկյալ ծառայերով նախատեսել։ Պետք է նորից դեղցել քաղաքացական պաշտպանության ինստիտուտը։ Յուրաքանչյուր քաղաքացի զանգվածային քաղաքացիական պաշտպանության հովանու ներկո պետք է գտնվի։ Պետք է իմանա իր անելիկը ռազմական, պատերազմական, ফোর্স մայորային իրավիճակներում ընդհանրապես։ Սամանամեր շրջաններում նախատեսում ենք Ակոսավոր Զենք-զինամթերքի ազատականացումը, դրա ձերբերման հետ կապված ոչն դուտների վերացումը, ուժեղացնելով հսկողությունը նշված զենք-զինամթերքի նկատմամբ, որբեսի սահմանում է շրջաններում բնակիչները իրենց ավելի ապահովացkan։ Եվ սա այն փոշտական ծրագիրն է լինելու, որից հետո ամբողջ ծրագիրը տարածվելու է Հայաստանի հանրապետությունով։ Սահմանում է շրջաններում պետք է ստեղծել այնպիսի ժամանակակից եւ նորագույն տեխնոլոգիաներով քյոտը տույժում, պետք եւ սubsidավորել սոմանամերց հատուկ ծրագրերով անասնապահությունը, պետք է ստեղծել այնպիսի բանալներ, որ որտե՞ղ անասնակերը ծեր բերեն ավելի եժան գներով եւ անասնապահությունը ոչ միայն ծերընտու լինի, այլ նաեւ լինի տնտեսության զարգացող ու այս ինչ իմ, իմ կողմից նշված, որը որ պետք է ներդրուի, սա պետք է արվի համափարփակ Աշխին մեկ գործողությամբ, մեկ ճյուղը փոխելով հնարավոր չէ հասնել առավելագույն արդյունքի։ Դրա համար պետք է փոխել ամբողջ համակարգը, որը որ գույություն է ունեցել մինչ այժմ Հայաստանում, փոխել, բարելփոխել եւ համապատասխանեցնել ժամանակակից անվտանգային համակարգին, գնահատել թե Հայաստանը որտեղ է, ինչ ժողովրդագերական իրավիճակում ինչ տնտեսական եւ սոցիալ տնտեսական իրավիճակում անպայման ստեղծել այն ինստիտուտները որոնք որ դուրս կբերեն հայաստանի հանրապետությունը այդ իրավիճից անկախ կառավարող ուժի փոփխությունից կամ կառավարման լծակներուն լծակներ ունեցող մարքանցից եւ անձանցից Վերջին դեպքերից հետո Հայաստանի առրած ծառածած մարտահրավերները փոխվել են եւ նոր անվտանգային համակարգ կառուցելու համար կարեւոր է դիտակցել այդ մարտահրավերների ամբողջ խորությամբ եւ կարեւոր է հասկանալ, որ մեր հակառակորդների նպատակը ոչ թե մի քանի կիլոմետր մեզնից հեռելն է, այլ պետականության վերացումը հայկական եւ հայ ժողովրդի бнаջջումը։ Ըստ այդմ ես դիտակցում ունենալով ես պետք է նոր ռազմական դոկտրին ըստորի պիտի կառուցվի մեր ամբողջ պաշտպանական եւ անվտանգային համակարգը։ Առաջին հերթին ես պետք է պրոֆ Ինչը նշանակում է, որ մարտական խնդիրները, բանակի հիմնական խնդիրները պիտի լուծեն պրոֆեսիոնալ զինվորականները, այդ թվում սահմանի պաշտպանությունը, իսկ պարտադիր զինվորական ժամկետային զինծառայողները պիտի անցնեն զինվորական պատրաստություն, այդ ժամանակահատվածը պիտի օգտագործվի նրանց վերահսելու, նրանց գայթակղելու, որպեսի մասնակցեն պրոֆեսիոնալ բանակի կառուցմանը, ու նաև նրանց մինչով պիտի պատրաստվի որքան պահեստազորը նե վարաչարկում ենք ունենալ ակտիվ պահեստազորի գաղափար։ Զորացրված արդեն զինտարայողները կարող են մասնակցել կամավորության սկզբունքով ավելի ինտենսիվ զորահավաքների, ավելի ինտենսիվ վերապատրաստման եւ վերաօրակավորման դասընթացներին պաշտպանության կոմիտեից եւ դրա Պահանջի պարագայում առաջնային քзоրակոչվում բանակ եւ կմասնակցեն խնդիրների լուծմանը։ Պայական ծառայության գրավճության բարձացման համար մենք առաջարկում ենք սոցիալական յերաշխիկների եւ հանրության հերինակ հանրային հերինակության բարձացում սպայակազմի եւ սոցիալական յերաշխիկների մեջ նաեւ դիտարկում ենք բնակարանային խնդրի լուծումը։ Այստեղ երկու տարբերակ ենք առաջարկում՝ կൂട്ടակային համակարգ, որով զինծառայողի համատարին ընտանեկան ընթացքը կկൂട്ടվի գումար, որով հետո նա կարողանա ձեռք բերել բնակարան և մեկ այլ տարբերակ, որի սկսبان է բնականը կտրվել օգտագործման եւ միայն զորացրվելus թոշակյան ստորից հետո նա կարողանա օգտագործել կախված պետության արկա ռեսուրսներից այս տարբերակն ունի իսկ որևէ մեկը կյանք է կկոչինք։ Մենք առաջարկում ենք ունենալ լավը փորացված նախնական շինարական պատրաստություն, որը կներառի նաեւ Հայաստանի տարբեր մարզերում այդ թվում սահմանամերձ ճամբարումներ, ամռան եւ ձմռան, ինչով մեջ երեխաները կճանաչեն հայրենիքը, կսիրեն հայրենիքը եւ կիմանան ինչպես այն պաշտպանել։ Վերջին լրացումները հաշվի առնելով կարեւոր է դառնում Հայաստանի համանամեր շրջանների վրա աշխատություն գravel-ը, բայց դա մենք չպիտի առանձնացնենք Հայաստանի համաչափ զարգացումից, որովհետեւ տարինի շառնակ իրականացվել է ինչ որ դոտացիաների կամ ինչ որ գումար ուղակի տալու քաղաքականություն եւ կոնկրետ քայլեր չեն ձեռնարկվել մարզերը եւ հատկապես համանամերց սահմանները ուժեղացնելու, զարգացնելու համար։ Եթե չզարգանա համայնքը, չզարգանան այնտեղ բիզնեսները, մենք ունենալու ենք նույն խնդիրի ամթատք։ Եվ այստեղ մենք առաջարկում ենք, որ համայնքներում գեներացված եկամտահարքի կամ ուղակի հարկերի մի մասը ուղվեն այդ համայնքներ, որը կնպաստի համայնքների զարգացմանը եւ կենսամակարդակի բարձրացմանը, կյանքի պայմանների բարելավման, ինչը կբերի նրան, որ մարդիկ ուզենան ապրել այստեղ իսկ արդեն ցամանային անվտանգությունը պիտի ապահովեն զինված ուժերը, բայց եթե այդտեղ չեղան կոնկրետ կյանքի որակի ավելի լավ պայմաններ, մարդիկ չեն ապրելու այդտեղ, իսկ եթե այդտեղ չեղավ բնակչություն, զինված ուժերը իրենց խնդիրը չեն կարողանալ կատարել։ Տեսոբեր այս ամբողջ ցիկլը փոխկապակցված է եւ մենք պիտի հասնենք հայաստանի համաչափ զարգացման, համաչափ բարելավման ամեն ինչի, ուստի արդյունքում մենք ունենանք նաեւ on vtank samana merstnaka var er humanitar ճգնաժամը հաղթահարելու համար դեռ նոեմբեր ամսին մենք առաջարկում ենք հավերել համաշխարային ներդրողների դոնորների համայնքով որտեղ առաջարկում ենք ներգրավել մեր ռազմավարական գործընկերոստանի դաշնությանը առաջարկում ենք ներգրավել եվրոմիության 27 երկրներին ամերիկայի միացյալ նահանգներին Չինաստանին արաբական աշխարի երկրներին եւ այդ համայնքով ոնել գravel մինչև 1 միլիարդ դոլարին հասնող միջոցներ, որոնք կուգվեն միայն այս ուղությամբ։ Հատկապես պատերազմից հետո մենք ունենք նաև հաշմանդամներ, զոհվածների ընտանիքներ, որոնք որ առաջ պետության աջակցության կարիք ունեն, ունենք անօթևան մնացածներ, ունենք Արցախից փախստականի կ արկավիճակ ստացած քաղաքացիներ եւ այս ամբողջ խնդիրները համապարփակ լուծելու համար այդ միջոցները պետք է ուղվեն ու նաև կូវիդի հետ կապված առաջնապահական ճգնաժամուն ունենք զուգահեռաբար, որը նույնպես համաշխարային միջոցներ ներգրավելով հնարավորելուց է